Շնորհակալություն, այդ սպաները կզորացրվեն առաջին հերթին եւ ըստ էության մենք աշխատանք ենք կատարելու, որպեսզի որոշակի սխալ թյուր պատկերացում ունեցող սպաները խմբագրեն իրենց մոտեցումները, այսինքն չեմ ասի, որ վաղվանից թուրն առնելու ենք, բոլորին զորացրենք, այդպես չի։ Աշխատանք կտանենք, բայց այն մարդիկ, ում մոտ դա քրոնիկ է, այսպես ասած, արյան մեջ է, այն մարդիկ զինված ուժերում անելիք չունեն։ Պատկերացրեք, քրեական ենթամշակույթի մասա նաև այս բանի դրսից տղա բերելու ինստիտուտը։ Դուր զանգում են, կամ դուք եք զանգում ձեր աղբերներին, կամ ձեր հարազատներն են զանգում, կամ ձեր ավագ եղբայրները, մյուսները, սա բոլորիս է վերաբերում, սիրելի հայրենակիցներ։ Ես լրագրողին նկատի չունեմ, երբ որ սա վկայակոչում եմ, փաստ է, որ այս երևույթը դատապարտելի երևույթ պիտի լինի։ Կամ ինչ նշանակում զինվորին ասել երեխեն ու այդ մայրական հոգատարությունը կարևոր է, բայց 18 տարեկան տղան ինքնուրույն մարդ է, Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացի է։ Ինքը պիտի տնօրինի իր կյանքը ու գնալ միջամտել նրա կյանքին, ինքը զանգի պապային, նա զանգի մյուսին, քեռուն եւ այլն, ու գնալ զորամասում ինչ որ հարցեր լուծել, դա էլ է քրեական ենթամշակույթի մաս։ Թվում է թե դա ծնողական հոգատարություն է, ոչ, դա քրեական ենթամշակույթի ու մտածելակերպի մաս է, սիրելի հայրենակիցներ։ Պայքարելու ենք սրա դեմ հետևողականորեն, բայց միայն մեր մասնակցությունը ու մեր գործիքները բավարար չեն։ Ձեր բոլորի աջակցությունն է պետք, այդ թվում նաև իրապահ այլ մարմինների, այլ համակարգերի, ովքեր մեզ կարող են համապատասխան օժանդակություն ցույց տալ քաղաքացիական կյանքում ներգրավված անձանց զինվորական կյանքին միջամտելու գործում։ Շնորհակալ եմ։